ne numesele cianaci si domas in shate hosum pait smarti ce giten te volterice sere mer serterum letzum sere spasume ci heparta. Այսօրվա մեր թեման կոչվում է իմաստություն եւ խոհեմություն փորձության պահին։ Գիտեք, շատ դժվար է փորձության պահին լինել այն, ինչ որ պետք է լինել։ Դրա համար ես կուզեմ կարդալ Դանիելի մարգարեության 2-րդ գլխի 12 խոսքը։ Բայց այստեղ մի խնդիր կար։ Թագավորը մոռացել էր իր երազը։ Ես կարդում եմ 13 խոսքը։ Երբեմն մենք երկրի վրա հրամաններ ենք տեսնում, չէ՞, շատ դաժան։ Բայց ես ասեմ, ես մի բան, Սատանայի նշանակետը հավատացյալներն են։ Ես քեզ մի բան ասեմ, հոգի, եթե դու Աստված չունես քո կյանքում, կգան մի օր, որ այնպիսի հրաման կարծակեն, որ քո իմաստությունն էլ քեզ չի փրկել։ Այսօր Սատանայի նպատակը հավատացյալներն են, միշտ հիշեք ժողովուրդ։ Սատանային ուզում են դեմ դուրս գան։ Սատանային դեմ է դուրս եկել միայն Հիսուս Քրիստոսը։ Որևէն վերջին օրերի մեջ մենք ավելի պիտի խորանանք Աստծո խոսքի մեջ, որպեսզի Աստված մեզ իմաստությամբ լեցնի։ Փորձությամբ այն շատ դժվար է, գիտեք, իմաստությամբ խոսել։ Ինչու թագավորի կողմից այսպիսի խիստ հրաման եկավ։ Այս իրագործության մեջ ամենաթանկ բանը ժամանակն է։ Այսօր Աստված տվել է այս ժամանակը։ Ժամանակը Աստծո ձեռքերում է, սիրելի, որտեղ գրված է. Թագավորների սիրտը Աստծո ձեռքերում է, որ կամ ուզի պիտի ինչ անի, ծռի։ Եթե ես ուզում եմ տիրոջ հետ հաղորդակցվել, ուրեմն ես հաղորդակցում եմ ձեզ հետ։ Անձնավորություններ, որոնք եկեղեցում տեսնում են որոշ եղբայրների վարքը և նրանց վարքով, որոնք որակավորում են ողջ եկեղեցին։ Բայց չեմ թողել իմ քույր եղբայրները երբեք, ինչպիսի վիճակի մեջ են, որ նրանք լինեն։ Ես նրանց սիրում եմ։ Քրիստոսը խաչի վրա զոհեց իր կյանքը, իսեր աշխարհի մարդկության։ Ինչպիսի իրավիճակների մեջ են, որ լինեք, զգա եկեղեցու եղբայրների քույրերի կարիքը զգա։ Եթե որ դու փորձության պահին խոհիմությամբ ես վարվում, Աստված քեզ է։ Շատ կարևոր է խոհիմությամբ խոսել։ Եթե դու խոհիմությամբ խոսում ես, անհանգստներն են զարմանում, գիտե՞ք։ Խոհիմությամբ եւ հանդարտությամբ կարո՞ղ ես։ Թագավորը պատասխանեց Դանիելին ու ասաց. «Հիրավի ձեր Աստվածը, Աստվածների Աստվածն է, թագավորների Տերն ու գաղտնիքները հայտնողը»։ Բայց Աստված ավելին արեց Դանիելի կյանքում, որտեղ Դանիելը փորձության պահին իմաստությամբ եւ խոհիմությամբ խոսեց. «Մեսսեր Հիսուսի, այնպիսի սերը»։